Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Տարմեջ լինում էին խոսակցություններ, որ ինչու պետք է դու երեխա չունենաս, հիվանդես, ճիմքես, հրս մինչև հիմա էլ չի համակերպվում, որ իշտ տղան չի կարողացել սավակ ունենալ։ Կիսուրս ասեց, որ ես պետք է այդ երեխաներին դուրս չգցեմ, որ դուք մնաք այստեղ։ Ինքը ինձ տաքսիով տարավ իմ մամայի տուն և ասեց, որ գնամ տուն գտնեմ, կգամ քո հետևից։ Ու ես հույսում էի, որ ինքը կգար իմ հետևից տուն կգտնել, բայց այդպես էլ մինչև հիմա։ Այսօր իմ խնդրով ես մենակ եմ մնացել։ Հիվանդագին բաժանում դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։